In the Cold War against the Communists, the United States commissions the Coast Guard cutter Courier as its first seagoing radio transmitter. Կոմունիզմի դեմ ուղված պայքարի ընթացքում Միացյալ Նահանգները որպես ծովային առաջին ռադիոկայան գործարկել էր Միացյալ Նահանգների ծովային պահակազորի Courier ռազմանավը, որը լրատվություն, երաժշտություն եւ հույս էր ուղարկում երկաթե վարագույրի մյուս կողմ։ Վագաբոնդ, այն է թափառաշրջիկ կոդային անվանումը կրող 1952 թվականին մեկնարկած այս գործողությունը հնարավոր էր դարձել Ամերիկայի Ձայնի եւ Միացյալ Նահանգների ծովային պահակազորի միջև գործընկերության արդյունքում։ Միացյալ Նահանգները ցանկանում էր իր ուղերձը հասցնել երկաթե վարագույրի մյուս կողմը, սակայն խորհրդային միությունն էլ նույն ջանասիրությամբ աշխատում էր դրա խլացման ուղությամբ։ Հաղորդումների հեռարձակման համար օգտագործվում էր 3 ռադիոհաճախականություն, քանի որ խորհրդային միությունը խլացնում էր ռադիոազդանշանները։ Courier նավից ռադիոհաղորդումները հեռարձակվում էին 13 լեզուներով շաբաթվա բոլոր օրերին։ Այս նպատակով օգտագործվում էր 150 կիլովատ հզորությամբ ազդանշան, որը 3 անգամ հզոր էր ցամաքի վրա տեղադրված ռադիոհաղորդիչներով փոխանցվող ազդանշանից։ Այս տարի լրանում է Courier լողացող ռադիոկայանի առաքելության ավարտի 50-ամյակը, ինչի պատվին Քենեդի գտնահանգում գտնվող Միացյալ Նահանգների ծովային պահակազորի ակադեմիայում ցուցահանդես է բացվել։ Ցուցահանդեսի պատասխանատու Ջենիֆեր Գոդիոյի խոսքերով Ամերիկայի Ձայնի առաքելությունը հույս հեռարձակելն էր, իսկ Միացյալ Նահանգների ծովային պահակազորը հետապնդում էր մարդկանց կյանքը փրկելու նպատակ, եւ այս երկու առաքելությունների համակցումը ուրույն փորձառություն է եղել։ Ամերիկայի Ձայնի հեռարձակումը 12 տարվա ընթացքում լի էր ամերիկյան երաժշտությամբ, ջազով, ռոքենրոլի արքա Էլվիս Պրեսլիի կատարումներով, որոնք հեռարձակվում էին ամբողջ աշխարհով։ Ակնկալվում է, որ Ամերիկայի Ձայնի լողացող ռադիոկայանին նվիրված ցուցահանդեսը շրջելու է Միացյալ Նահանգներով մեկ, տեղեկացնելով մարդկանց Սառը պատերազմի քիչ հայտնի, սակայն չափազանց կարևոր հեռահաղորդակցման առաքելության մասին։ Արաքսիվան, Ամերիկայի Ձայն, Վաշինգտոնից։